Գումարը չեք փոխանցել։ Նախ բարև ձեզ, սիրելի տիկնակ եւ պարոնայք, շատ ուրախ եմ ձեզ ողջունելու Երևանի քաղաքապետարանում։ Նիստի ընթացքում անդրադարձա այս հարցին, Տիկին Խաչատրյանը այս հարցը նույնպես տվեց։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ տարվա ընթացքում արդեն համարյա դեռ 1 տարին չի լրացել իմ պաշտոնավարման, բայց այս ընթացքում մենք պարբերաբար մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից ստանում էինք նամակներ, որտեղ գրասենյակից խնդրում էին մեզ, որ բնակիչներ, ավելի շուտ աշխատակիցները Սանիտեկի դիմել են իրենց, որովհետև չեն տալիս իրենց աշխատավարձը, չեն անում վերջնահաշվարկը, չեն տալիս իրենց, չգիտեմ, 6 ամսվա, այնտեղ տարբեր տիպի խնդիրներ կար։ Այսինքն ուզում եմ ասել, Սանիտեկ ընկերությունում սա պարբերաբար բնույթ է կրում եւ անընդհատ այս խնդիրները կան։ Եվ սա ուղղակի ըստ իս ուղղորդված ինչ որ մի միջոցառում է, առավել եւս որ մեր համապատասխան աշխատակիցները հարց են տվել, իսկ ընդհանրապես դուք երբ եք ստանում աշխատավարձը, եւ պատասխանը եղել է ամսի 15-ից հետո։ Չմոռանանք, որ այսօր ամսի 10-ն է։ Իսկ ամսի 15-ն էլ չի անցել, հա։ Դե բնականաբար երևի Սանիտեկ ընկերության կողմից, այսինքն իրենք փորձում են իրենց խնդիրները բարթել քաղաքապետարանի վրա, իսկ դե գիտեք, ինչպես ես նշեցի, քանի որ իրոք բազմաթիվ նամակներ են գալիս մարդու իրավունքների պաշտպանից եւ մենք միշտ մշտապես Սանիտեկ ընկերությանը հորդորել ենք որպեսզի վճարեն այս գումարները, մշտապես փորձել ենք իրավաբանական ինչ որ օգնություն ցուցաբերել այս աշխատակիցներին եւ այս անգամ նույնպես մենք միայնակ չենք թողնի աշխատակիցներին, իրավաբանական օգնություն կցուցաբերենք, ինչով կարող ենք կօգնենք, բայց ես ուզում եմ հայտնել, որ այնինչ փորձում են, հա, փորձում է ասել Սանիտեկ ընկերությունը, որ գումարների պատճառով եւ այլն այդպիսի բան կարծում չկա, որովհետեւ ընդհանուր գումարի 9%-ի չափով են եղել տուգանքները, ընդհանուր փոխանցվող գումարի։ Բացի նրանից, որ աշխատավարձ չեն ստացել, նաև գործազուրկ են դարձել, մի մասին քաղաքապետարանը աշխատանքին ընդունել է, մյուս մասը աշխատանք չունի։ Հարգելիներս, մենք մասնավոր ընկերության խնդիրների համար պատասխանատու չենք։ Սա առաջինը, երկրորդը դե ասեցի արդեն այդ հարցին պատասխանեցի։ Երկրորդը մենք քանի որ երևի ինքներդ եք տեսել, բազմիցս մեր ամբողջ աշխատակազմը, նաև նույն մեր աղբանության սահմանագրման հիմնարկը պարբերաբար հայտարարում է, որ մեզ պետք են աշխատակիցներ եւ կարող են մարդիկ գալ, կարող են անցնել հարցազրույցը եւ ընդունվել աշխատանքի, մենք պատրաստ ենք, առավել եւս որ մենք հիմա ակտիվ համալրում ենք մեր կազմը։ Դե ասեցի 3 ու քանի միլիարդ դրամից, հա, 3 եւ չեմ հիշում, 2 թե 3 միլիարդ դրամից չի փոխանցվել, այսինքն 9%-ի չափով տուգանքներ են պահվել։ Չէ, դա տուգանքն է, դե իրենք կարող են տարբեր բաներ ասել։ Ասել եք, որ պայմանագիրը Ես ասում այն ինչը իրականությունն է։ Ասել եք պայմանագիրի լուծարման ընթացքում է այս պահին ինչ։ Ես կխնդրեմ, եթե հնարավոր է, եկեք հերթով լսեմ հարցերը եւ ես չեմ կարող։ Հարցին պայմանագրի լուծարման ասացիք, որ իրավական գործընթաց եք։ Այո, իրավական գործ։ Դիմել եք դատախազություն, չէ՞, պարոն Մարուսյան եւ Դատախազությունը դիմել եմ ես դատախազություն քաղաքապետարանը եւ մեր աշխատակազմը կամ նույն քաղաքապետը այս ընթացքում, այս ամիսների ընթացքում տասնյակներ անգամ դիմել է դատախազություն տարբեր հարցերով, տարբեր իրավախախտումների համար, տարբեր, չգիտեմ, կասկածների համար եւ այլն, եւ մենք հավաքում ենք այս ամեն ինչը փաստաթղթեր եւ ուղարկում ենք դատախազություն հողերի հետ կապված, մանկապարտեզների հետ կապված, անցյալում այդ ամեն ինչը, հա, ինչ process-ներ են կատարվել, նույն տենդերների հետ կապված, սա հերթական տենդերների հետ կապված եւս մեկ փաստաթղթերի հավաքագրումը եւ դատախազություն ենք դիմել, որպեսզի ստուգեն իրավաչափությունը այս process-ների։ Պայմանագրի հետ կապված։ Պայմանագիրը ասեցի արդեն իրավական process է գնում, գիտեք, սա մեկ օրվա բան չի, դա միջազգային պայմանագիր է, միջազգային ընկերություն է, մեկ օրվա բան չի, եթե ավելի մանրամասն եք ուզում, կարծում եմ մեր իրավաբանական վարչության պետը կամ իմ խորհրդականը իրավական մասով կարող է ձեզ ավելի մանրամասն իրավական լեզվով, հա, պատմել սա։ Արբիտրաժային դատարանից մտահոգվելու առիթ ունի քաղաքապետարանը։ Այս պահին
չլսեցի։ Արբիտրաժային դատարանով են սպառում Սանիտեկում։ Գիտեք, մենք այնքան ճիշտ եւ հստակ գործողություններով ենք գնացել առաջ, մենք ընդհանրապես ոչ մի մտավախություն չունենք։ Մենք բոլոր մեր քայլերը շատ երկար մտածենք, բոլոր քայլերը շատ կշռադատված են։ Այնպես որ մենք հանգիստ, նորմալ կերպով գնում ենք առաջ, պլանավորված։ Այսօր գրել էին, որ մինչև Ես ուղղակի կխնդրեմ, որպեսի հարգելի ԶԼՄ ներկայացուցիչներ, դուք դեղին մամուլը հանեք ձեր մակարդակի եւ ոչ թե հակառակ process-ը լինի։ Ես ուղղակի ինչի մասին է խոսքը, մենք նոր ենք սկսել, ես ասեցի 6500 քառակուսի մետր մեր մանկապարտեզներից ետ ենք բերել համայնքին։ Մենք 2 միլիարդ դրամով մեծացրել ենք մեր բյուջեն, այսինքն հավաքագրումը։ Մենք ետ ենք բերում այգիները։ Մենք վերանայում ենք բոլոր անօրինական տենդերները, վերանայում ենք բոլոր անօրինական սեփականաշնորհումները, մենք մեծ կառուցապատում ենք սկսում, մենք մեծ պլաններ ունենք։ Ինչի մասն է խոսքը, ինչ հրաժարականի մասն է խոսքը, այսինքն մենք բացել ենք տարբեր նոր հիմնարկներ, որ երբևիցե չի եղել, մենք բացում ենք վերջին տասնյակ տարիներ գոյություն չունեցող Երևանի քաղաքապետարանը ընդհանրապես ոչ մի տեխնիկա գրեթե չի ունեցել։ Մենք ունենք այսօր այնքան արդեն տեխնիկայի մեծ պաշար, մենք պատրաստվում ենք եւս ունենալ տեխնիկա, որ անկախ լինենք, կարողանանք իրագործել մեր առջև դրված խնդիրները։ Ես ուզում եմ ասել, այս ամեն ինչը անելուն հետ մեկտեղ ինչպես կարող է մարդ մտածել, որ հրաժարական տա։ Ինչու՞։ Այսինքն հրաժարական տան, որ էլ մանկապարտեզների տարածքները հետ չբերեմ։ Հրաժարական տան, որ աղբանության խնդիրը արդեն լուծված է։ Հարգելիներս, աղբանության խնդիրը արդեն լուծված է, ես չեմ ասում, որ արդեն աղբը հավաքված է, որովհետև հիմա կան քաղաքում Սանիտեկի կողմից հավաքված աղբակույտեր։ Մենք դա հավաքում ենք, ստեղծվել է համայնքային հիմնարկը, եւ հիմնարկը շատ արագ տեմպերով կլրացնի այս բացը եւ մենք կմտնենք բնականon կյանք։ Ամենասեղմ ժամկետներում։ Ես ձեզ կարող եմ ասել մի ուրիշ ժամկետ, որ դուք պատկերացնեք ինչքան սեղմ ենք մենք աշխատում։ Սանիտեկ ընկերությունը պայմանագիրը ստորագրելուց հետո 14 ամիս հետո նոր սկսել է աշխատել, այսինքն նախապատրաստական աշխատանքները իրենց տևել են պայմանագիրը ստորագրելուց հետո 14 ամիս, դա 1 տարի, 2 ամիս անց։ Իսկ մենք արդեն 5 մեքենա ձեռք բերելուց հետո ուղակի, երբ որ ձեռք բերեցինք, սկսել ենք աշխատել, հետո մյուս 5-ն ենք բերել, ընթացքում աշխատել ենք, հիմա նորից աշխատում ենք, 3 եկավ եւս 8 մեքենա, դրանք են մտնելու, շուտով սպասում ենք ելի մեքենաներ, մենք համալրում ենք մեր անձնակազմը, գիտեք, անգամ ֆիզիկապես չես կարող օրեկան, չգիտեմ, 200 հոգի մարդ միանգամից ընդունել աշխատանքի, դու պետք է ամեն մեկին լսես, հասկանաս եւ այլն։ Այսինքն, այդ հարգելիներս, ես ասեցի, որ մենք շատ արագ տեմպերով այս հարցը լուծում ենք եւ սա լուծման ամենաճիշտ տարբերակներ, որովհետեւ ես թույլ չեմ տա, որ այլևս երբևիցե Երևան քաղաքը առնչվի այսպիսի խնդրին։ Ես հիմա այնպիսի համակարգ եմ կառուցում, որ ով է լինի քաղաքապետը հետագայում, ինչ քաղաքապետ է լինի 5 տարի հետո, 10, 20 տարի հետո, երբևիցե այս խնդիրը երևանցիների հետ ոչ մի առնչություն չունենա։ Մոտակա ամիսներին, մոտակա ամիսը կտրուկ լավացում է լինելու, իսկ վերջնական լուծման համար ես ձեզ ասեմ, որ աղբահանությունը սա մեծ մի հատ process է, բացի այն ինչ որ մենք տեսնում ենք, այն ինչ որ վիզուալը դա կլուծվի, բայց այստեղ հարցեր կան, որ ընդհանրապես մոտիկ չեն եկել առաջ նրան։ Հարց եմ տալիս ձեզ, եթե ձեր լուսատուները տան փչանում են, այդ լամպոչկա կոչվածները, դուք ուր եք գցում դրանք։ Դրա հարցը լուծված չի։ Ձեր ջերմաչափները ուր եք գցում, դրա հարցը լուծված չի։ Ձեր այդ մարտկոցները, էլեմենտները, ուր եք գցում, դրա հարցը լուծված չի։ Այսինքն, չէ, հարգելիներս, ես ասում եմ, դա ամենաառաջին հարցն է, որը կլուծենք ու շատ արագ է լուծվելու, բայց մենք կոմպլեքս ենք լուծելու։ Հասկանում եք, կոմպլեքս լուծելու ենք այդ հարցը, մենք անդրադառնալու ենք տեսակավորմանը։ Մենք սկսել ենք տեսակավորում։ Դավթաշեն համայնքում արդեն տնտեսվարողների հետ պայմանավորվածություններ ենք ձեռք բերում, որպեսզի իրենց ստվարաթուղթը
հանձնեն մեզ եւ մենք առանձին տանենք դա վերամշակման։ Սա երկու հարց է լուծում։ Նախ շատ պրոբլեմատիկ է, նախ շատ պրոբլեմատիկ է, խնդրում եմ լսեք միջև վերջ եւ իրար հարգենք։ Նախ շատ պրոբլեմատիկ է, երբ այդ ստվարաթուղթը, հա, մեծ այդ տուփերով հայտնվում է մեր աղբամաններում, որովհետեւ մարդիկ ուղակի առանց ծալելու գցում են եւ աղբամանը կարող է հենց նոր հավաքած աղբամանը առանց չափազանցնելու 30 րոպե հետո լցված լինի հենց այդ աղբարկղներով։ Սա առաջինը։ Այդ հարցն է լուծում, երկրորդը էկոլոգիայի հարցն է լուծվում, որովհետեւ այդ թուղթը գնում է վերամշակման, նորից գալիս է հայտնվում է մեզ օգտագործման համար։ Այսինքն հարգելիներս, ուրեմն դուք ինչ պատկերացնում եք, ինչ տեսել եք, դրա հարյուրապատիկը ես գիտեմ, տեսել եմ, տեղեկացված եմ։ Եվ ես ձեզ ասում եմ, որ սա տեղի է ունեցել այն պատճառով, որ Սանիտեկ ընկերությունը ուղղակի մի օր որոշել է աշխատանքի դուրս։ Սա պարզ ասեմ, անթույլատրելի քայլ է, անթույլատրելի։ Դե ասացի, որ գնում անում ենք process-ը, դա այդպես չի, որ որոշեցինք, եկեք կռիվ անենք, դա այդպես չի, սա։ Հարգելիներս, արդեն պատասխանել եմ այդ հարցին։ Հակապետ հատուկ կա այսպես ծրագիր ռազմավարություն, որ այս հիմնարկի ստեղծումից հետո աղբահանության խնդիր Երևանում չլինի։ Դուք ֆիքսել եք նման ժամանակ։ Իհարկե, հարգելիներս, նորից եմ ասում, դա կախված է նաև մեր տեխնիկայի համալրումից։ Հիմա եթե մի տեխնիկա ինչ որ օրինակ այս 8 մեքենաները 10 օր առաջ, 7-8 օր առաջ տեղ պետք է լինեն։ 7-8 օր ուշացան տեխնիկական պատճառներով։ Հիմա եթե ես մի բան ասեմ այսօր, մի տեխնիկան մի քիչ ուշ գա, պետք է ասեք, ահա, այն անգամ այդպես ասել եք, ես էլ սկսեմ ուրիշ բաներ ասել։ Ես ասում եմ, որ մոտակա այսօր աշխատում են 26 մեքենան, 8 մեքենան, որ եկել են, մի անգամից բնականաբար չեն կարող մտնել գիծ, հա, իրենք տեո են անցնում, դա մոտ 3 օր process է, 3 օրից արդեն 8 մեքենան էլ որ հայտնվի քաղաքում, շատ ավելի կթեթևանա եւ զուգահեռ բնականաբար մենք հոգում ենք սանիտարական մաքրման հարցերը։ Վերջին անգամ Երևանի հասարակական տրանսպորտը երբ եք նստել։ Ես առաջ եւ հիմա նույն քանակությամբ եմ նստում տրանսպորտը, դա չեմ ասի որ շատ հաճախ է, բայց այնպես էլ չի որ շատ հազվադեպ է։ 18:00-ից մինչև 20:00 հատվածը փորձել եք ավտոբուսով, հա, չեմ ասում։ Դուք ինչ եք ուզում ասել, որ խնդիր կա տրանսպորտի, կներեք, ես դա գիտեմ։ Եթե ուղղակի եթե խնդիր կա, այո, դա 15 տարվա խնդիր է, ես դա գիտեմ։ Տեղյակ եք որ 15, ես էլ եմ տեղյակ։ 15 տարվա խնդիր է։ Եվ մենք 15 տարվա խնդիրը փորձելու ենք մոտակա 2 տարում լուծենք։ Ես ձեզ ասել եմ, որ առնվազն 2 տարի process-ը գնում է, դրա մասին բազմիցս խոսել ենք, միջգերատեսչական խումբ է կազմված քաղաքապետարանի եւ կառավարության անդամների կողմից, ուսումնասիրում են մեր առաջարկները, որովհետեւ քաղաքապետարանը դիմել է կառավարությանը, քանի որ այդ վարկը, հա, մենք իրավունք չունենք վերցնել որպես քաղաքապետարան, կառավարությունը պետք է վերցնի այդ վարկը, բնականաբար կառավարությունը տարբեր տիպի հարցադրումներ, հա, դնում էր արժեվ, այս հարցը ինչպես լինել, մյուսը, սա քննարկումների շարք է եւ քննարկման արդյունքում լուծումների վերջնական արդյունք։ Կարծում քաղաքացիների շատ քննարկումների ընթացքում գին բարձրանալու հետ կապված որոշումներ կան։ Գնի մասին մենք անդրադառնում ենք այնքան, որ գինը պետք է մաքսիմալ ցածր լինի եւ ահա թե ինչու նաեւ ես առաջարկում եւ բերել եմ այդ թեզը առաջ, որ նաեւ այստեղ տրանսպորտային համակարգում պետք է մեծ դեր ունենա համայնքը։ Ինչու? Որովհետեւ համայնքը նույն աղբանության հիմնարկի պես ընդհանրապես շահույթ չի հետապնդում այս ամեն ինչում։ Իսկ յուրաքանչյուր մասնավոր ընկերությունը, բացի ծախսերից, բնականon ծախսերից, որը ունի կազմակերպությունը, ունի նաեւ կարիք ունի իր մարժայի, հա, իր շահույթի, որը եվրոպական մասշտաբներում, Եվրոպայում օպերատորները աշխատում են 10%, սա եվրոպական, հա, դաշտում եւ այդ հատվածում բնականաբար այստեղ աշխատելով իրանք առնվազն 15-ից 18% են ակնկալելու, այսինքն բնականաբար դա ազդելու է նաեւ գնագոյացման համար։ Ահա թե ինչու նաեւ ես անընդհատ առաջարկում եմ եւ պնդում եմ, որ համայնքը եթե ոչ ամբողջ է, ապա մեծ մասը պետք է տիրապետի այս ամեն ինչին։ Հայերանի եւ ճոպանուղու հարցը ինչ է լինում ցանցից։ Եթե կներեք չհասկացա ոչ մի բան, որովհետեւ 5 հոգի մի անգամից հարց տվեցին։ Քաղաքապետի ընտրությունների քարոզարշավի ժամանակ հայտարարեց, որ 250 ավտոբուս կա Երևանի քաղաքապետարանի հաշվեկշռում, որը չի շահագործվում եւ եթե այն շահագործվի, Երևանի տրանսպորտի խնդիրը միանգամից կլուծվի։ Դուք արդյոք տեղյակ եք ինչ ավտոբուսների մասին է խոսքը, հիմա այդ ավտոբուսները։ Ես տեղյակ եմ եւ ինչու չի շահագործվում բոլոր տրանսպորտային միջոցներից, ինչը կա Երևան քաղաքում,
խոսքը եթե ասում եք դա չինական ավտոբուսների մասին, որը նվեր է ստացել Երևանի քաղաքապետարանը տարիներ առաջ, 249 ավտոբուսներ, եթե ուզում եք ավելի հստակ, որից առաջ 70-ը չէր գործածվում ընդամենը, հիմա դա էլ ենք ավելացրել եւ որովհետեւ դուք գիտեք որ պարբերաբար պակասում են նաեւ 15 տարի լրացած, դա ես բազմիցս ասեմ որ 15 տարի լրացած մեր երթուղային տաքսիների որ պակասում են, մենք մտցնում ենք մեր ավտոբուսները սա որպես այսպեսի ֆոնդ եւ ավելացնում ենք որպեսի կոլապս չառաջանա։ Բոլոր ավտոբուսները այս ուղղությամբ աշխատում են եւ իսկ ընդհանուր պետք են 800-ից մի փոքր ավել ավտոբուսներ, որպեսի համակարգը աշխատի։ Մենք այդ որ ասում քննարկումներ ենք անում կառավարության հետ, խոսքը հենց այս շարժակազմի մասին։